Փառք Տիրոջը։ Այսօրվա թեման ես վերնագրել եմ հոգևոր թմրություն եւ գուրություն, այսպես։ Իհարկե մենք այս ֆիզիկական աչքերը նրա համար է, որպեսզի ֆիզիկական աշխարհը իրականություն ընկալես, տեսնես։ Իսկ հոգու աչքը նրա համար է, որպեսզի հոգևոր աշխարհի բաները ընկալվի, տեսնվի, հասկանալի լինի։ Այն ինչ որ արդեն ֆիզիկական աչքով չես տեսնի, որտեղ դրանք ֆիզիկական չեն, հոգևոր երևույթներ են, հոգևոր դետալներ են, հոգևոր գործողություններ են, հոգևոր մտքեր են։ Եվ սրա համար Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ մենք միայն ֆիզիկական մարմին մարդ չենք, այլ նաև հոգևոր մարդ ենք, եւ Քրիստոսին ընդունած մարդու համար Աստված հոգու աչք է լուսավորել, այսինքն բացել է մի ներքին տեսողություն, տվել է մի ներքին տեսողություն, որ մարդը կարողանում է չերևացած բաները, հոգևոր բաները տեսնել, հասկանալ, ընկալել։ Դա կլինի թե մարդկանց հետ կապված, դա կլինի թե Աստծո հետ կապված, դա կլինի թե անգամ չարի ուժերի հետ կապված, որոնք հոգևոր գործողություններ են ծավալում։ Դա մենք կարող ենք ընթանել մեր ներքին տեսողությունով, ներքին աչքերով, սրտի աչքերով։ Օրինակ Եփեսացիս 1:18-ը որ կարդա, ես չեմ կարդա, Պողոս առաքյալը աղոթք է անում, խնդրում է եփեսացիների համար, ասում է, որ Աստված, մեր Քրիստոս Հիսուսի Հայրը, ձեր հոգու աչքերը լուսավորի եւ դուք այդ հոգու աչքով տեսնեք, ընկալեք եւ բաներ է թվարկում, որ այս բաները ընկալեք։ Եվ ընդհանրապես, այո, քանի մարդը ասենց ասած Տիրոջ հետ վարվում է, Տիրոջ լույսի մեջ վարվում է, այնքան նա ավելի հոգևոր իրականությունը ընկալող, հասկացող, քննող, զանազանող է դառնում։ Պատական չի, որ շատ տեղերում Սուրբ Գիրքը մեզ ասում է արթուն կացեք, չէ՞։ Մենք հասկանում ենք, այդ արթուն կացելը այդ չի նշանակում, այս ֆիզիկական աչքերը թող բաց լինի, դուք տեսնեք ֆիզիկական աշխարհում ինչ է կատարում։ Դա մեր հոգու աչքի բաց լինելու մասին է, որ մենք հոգով արթուն մարդիկ լինենք, զգաստ, հասկացող, գիտակցող, հոգևոր իրականությունը ընկալող, երևույթները հոգևոր դաշտում ասենք, որ կատարվում են, ընկալող մարդիկ լինենք։ Բնականաբար, եթե մարդը հոգևորապես քնած է, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է հոգևոր աշխարհը չի ընկալում։ Սովորական ֆիզիկական քնած լինելու օրինակը մեզ պարզ է դարձնում ինչ է նշանակում հոգևոր քնած կամ թմրած։ Ֆիզիկապես, երբ որ մարդը քնած է, նրա շրջապատում բազմաթիվ բաներ կկատարվի, ինքը շրջապատից կտրված է, շրջապատի իրականությունից կտրված է եւ չի տեսնում, չի հասկանում, չի ընկալում։ Եթե անգամ մի վնասի հարց լինի, ինքը չի կարողանում հասկանալ, օրինակ վնաս կա, չարիք կա, վտանգ կա, չէ՞, այդպես է։ Շատ մարդիկ այս քնած տեղերը վնասներ են ստացել, որովհետև քնած են եղել եւ չեն կարողացել պաշտպանվել օրինակի համար, որովհետև չեն ընկալել իրականությունը։ Իրականությունից դուրս նալու վիճակ է։ Նմանապես Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ հնարավոր է մարդու մոտ, ասենց ասած, հոգևոր կարճատեսություն լինի, հոգևոր թմրություն լինի, այդ աչքերը թմրած լինեն, ծանրացած լինեն, վատ տեսնեն, անգամ կուրանան։ Եվ ես կուզեմ, որպեսզի մենք խոսենք եւ ասենք տեսնենք Սուրբ Գիրքը ինչ վտանգավոր երևույթների մասին է ներկայացնում, որ կարող է պատճառ դառնալ մենք հոգևոր մարդ լինենք, բայց հոգևոր իրականությունը նորմալ չկարողանանք ընկալել։ Այս դեպքում շատ վտանգավոր մենք ընթացքի մեջ ենք, որտեվ հենց ցանկացած տեղում կարդացեք, երբ որ Սուրբ Գիրքը խոսում է չարի դեմ պատերազմի մասին, սատանայի դեմ պատերազմի մասին, առաջի պայմանը սա է. զգաստ եղեք, արթուն եղեք եւ հսկում արեք։ Արթուն վիճակ։ Այսինքն, որpիսի մենք կարողանանք պատերազմենք օրինակ չարի դեմ, մենք պիտի չարի գործողությունները հոգևոր աշխարհում դաշտում տեսնենք, ընկալենք, հասկանանք, որ տեսնենք ինչ վտանգ է սպառնում, ինչ ծրագրեր կան, ինչ ռազմավարություն է օգտագործում եւ այլն։ Եթե չէ, հանկարծակի հարված կգա մեր վրա եւ մենք չենք էլ հասցնի պաշտպանվենք։ Այսպես է։ Եվ կուզեմ հիշեցնեմ Սուրբ Գրքից հատվածներ, որ Տերն էր խոսում, օրինակ Մատթեոս ավետարան 7-րդ գլխում 3-5 հատվածում։ Ասում է.
Եվ ինչու քո եղբոր աշկի միջի շուղը տեսնում ես, բայց քո աշկի միջի գերանը չես նշմարում։ Կամ ինչպես կասես քո եղբորը, թող շուղը աշկիցդ հանեմ, եւ ահա քո աշկի մեջը գերան կա։ Կեղծավոր առաջ քո աշկից գերանը հանիր, եւ հետո մտիկ կտաս քո եղբոր աշկի շուղը հանելու։ Ուշադրություն դարձնեք, բնական է, այստեղ խոսում է ինչի մասին, այդ շուղ գերան մեղքի հետ կապված հարցն է, որ մարդը մեղքի մեջ է եւ ուզում է իբր թե որևէ մեկին, ինչ որ մեկին, որ նույնպես մեղքի մեջ է, օգնած լինի, նրա միջի աչքի միջի շուղը հանի, բայց ասում է քո աչքի մեջ ինչ կա, գերան կա, եւ այս գործողության համար այս կարծես թե ես ասում, դու չես կարող դա անել, որովհետեւ քո տեսողությունը, հոգեվոր տեսողությունը վատ է, որովհետեւ գերան կա աշկիդ մեջ։ Այդ գերանը խանգարում, ասում է, հանի այդ գերանը, որպեսի տեսնես, հենց այդպես ասում, որ կարողանաս որ տեսնես այդ նուրբ գործողությունը կատարես, որտեղ աշկի հետ գործ ունես, կարող է այնպես մի հատ չնչին սխալ թույլ տաս եւ աշկը ամբողջությամբ չէ վնասես։ Այսինքն պարզերում է, որ այդ տկարությունը պատճառը մարդու հոգեվոր տկար տեսողության։ Նա չի կարող տեսնել նորմալ, եթե մեղքի մեջ է։ Նա չի կարող զանազանել դետալները իրականությունը եւ այդ իրականության հոգեվոր իրականության համապատասխան ճիշտ քայլ կատարի, ճիշտ գործողություն կատարի որևէ մեկին օգնելու համար։ Շատ բաներ իր համար անգամ կարող է մեղքի նման թվա, բայց իրականության մեջ դեռ ոչ մի մեղք էլ չկա։ Կամ շատ բաներ իր համար շատ թեթև է թվում, փոքր է թվում, բայց իրականության մեջ Աստված շատ, ասենց ասած, ծանր է մոտենում այդ հարցին եւ դա ծանր մեղք է, ծանր չարություն է, բայց իր համար շատ թեթև է, այսինքն ինքը հոգեվոր իրականությունը չի կարող ճիշտ քննի, որովհետեւ ինքը մեղքի մեջ է։ Այսինքն մեղքը մի հատ թույն է մեր հոգեվոր աչքի համար, որ կուրություն է բերում։ Եթե դրա դեմը չառնվի, մեր հոգեվոր տեսողությունը ընկնելու է, մենք չենք զանազանելու ոչ բարին, ոչ չարը, ոչ ճիշտը, ոչ արդարը, ոչ շատ սատանայի գործ ենք տեսնելու, որ կարողանանք հակառակվել, ոչ Աստծո գործ ենք նկատելու, որ հասկանանք եւ արագ, ասենց ասած, դառնանք Տիրոջը։ Այդպես է։ Եվ Սուրբ Գիրքը առաջի Հովանու թուղթը, նամակը, երկրորդ գլուխ 10-11 խոսքերում ասում է. նա որ իր եղբորը սիրում է, լույսի մեջ է մնում եւ գայթակղություն չկա նրանում, բայց նա որ իր եղբորը ատում է, խավարում է եւ խավարի մեջ է ման գալիս եւ չգիտե թե ուր է գնում, որովհետեւ խավարը կուրացրեց նրա աչքերը։ Տեսնում եք, ասում է, մի մեղքի մասին է խոսում, ատելության մասին։ Ասում է, եթե մեկը սիրո մեջ է, իր եղբոր նկատմամբ սիրո մեջ է, այդ սերը իր համար արդեն հենց ասում է ինքը լույսի մեջ է գնում եւ գայթակղություն նրանում չկա։ Այսինքն ինքը այնքան իմաստուն է, այնքան տեսնող է, այնքան հասկացող է, որ իր գործերով, ասենք ասած, կարող է այնպես վարվել, որ գայթակղություն չտալ։ Արթուն վիճակ է։ Այնպես չէ, որ միամիտ մի բան առանց հասկանալու բան կանի եւ վնաս կտա, որովհետեւ սիրո մեջ է, որովհետեւ լույսի մեջ է։ Իսկ ասում է, ով ատելության մեջ է, ինքը խավարի մեջ է։ Խավարի մեջ գնացողը, մութ տեղը գնացողը աչք էլ կա վրան, բայց ոչինչ չի տեսնում, այդպես չի։ Շատ բաներ կա իր շրջապատում կամ կարող անգամ վտանգներ կա, ինքը չի տեսնում, որովհետեւ խավարը նրա աչքերի տեսողությունը իրան այդ ֆունկցիան կատարելու կարողությունից զրկել է, այսպես կարելի ասել։ Այսինքն ինչ է նշանակում ատելությունը, որ ատելության մեջ գտնվող մարդը խավարի մեջ է եւ չտեսնող, ասում է, խավարը նրա աչքերը ինչ արեց, կուրացրեց։ Մեկը կարող է ասի, գուցե մենակ ատելության մասին է, չէ։ Շատ տեղերում շատ բաների Սուրբ Գիրքը խոսում է մեղքերի մասին, որ նույնպես ներկայացնում է, որ ասենք այդ չարությունը դառնում է պատճառ, որ մարդու հոգևոր զգայարանները չաշխատեն, չկարողանան աշխատեն, այդպես է։ Դրա համար Աստված մեզ օրհնի ժողովուրդ ջան, որ մենք սիրենք լույսը։ Լույսի մեջ գնացող մարդ ինչ է նշանակում, այսինքն Քրիստոսի հետ վարվող, Աստծո հետ վարվող, Աստծո խոսքի համեմատ ապրող։ Անկամ լույսի մեջ մեր աչքերի համար դեղ կա, բժշկություն կա։
Հենց առաջի Հովանու առաջ նույն է Հովանեսը, որ իր նամակում գրում է 7-րդ խոսքում ասում է, բայց եթե լույսի մեջ ման գանք, ինչպես նա լույսի մեջ է, հաղորդություն ունենք իրար հետ, եւ նրա որդի Հիսուս Քրիստոսի արյունը մեզ սրբում է ամեն մեղքից։ Այն մեղքը, որ կարար մեզ մեր աչքերը փակեր հոգեր, կուրություն բերեր, կարճատեսություն բերեր, ծանրություն բերեր, որ մենք դժվար տեսնենք, այդ մեղքերից ազատելու դեղ կա լույսի մեջ քայլողի համար, Աստծո հետ վարվողի համար։ Երբ որ մարդը անկեղծ ընտրել է, որպեսզի սրբությամբ ապրի, արդարությամբ ապրի, Քրիստոսին հաճելի կյանքով ապրի, այս ընթացքի մեջ գտնվող, այսինքն լույսի մեջ քայլող մարդը սա հնարավորություն է տալիս տեսնելու շատ բաներ։ Անկամ եթե մեղանչի էր, տեսնի, որ մեղանչեց, հասկանա, որ սխալվեց, այստեղ ասենց ասած ճիշտ չվարվեց եւ արագ դառնա դեպի Քրիստոսը եւ այդ մեղքի զորությունը իր վրա չներգործի, որ իր վրա կուրություն չգա։ Հենց նույն Հովանեսը ասում է. «Եղբայրներ, գրում եմ ձեզ, որ չմեղանչեք»։ Բայց եթե մեղանչեք, այսինքն ուզում ասի մարդ եք, հնարավոր է մեղանչեք։ Այդ չի նշանակում միանգամից քոռացար կոպիտ ասած։ Չէ, ասում է Քրիստոս Հիսուս արդարին, չէ, ձեր բարեխոս ունենք ձեր համար Աստծո մոտ։ Այսինքն Քրիստոսով կարաք այդ մեղքից ազատվեք, բայց էսի երբ է, երբ որ դու լույսի մեջ ես քայլում, երբ որ քո ընտրությունը, ցանկությունը Աստված, Աստծո կամքն է, սրբությունն է, Քրիստոսի հետ հաղորդությունն է, նրա հետ լինելն է, վարվելն է, այս ժամանակ դու քո մեղքն էլ կնկատես, գոր մեղանչելն էլ կնկատես։ Բայց երբ որ մարդը մեղքի մեջ հարատևում է, արդեն գալիս է այն բանը, որ իրանք ինքը շատ մեղքեր է անում ու չել տեսնում, չել դրան կշիռ տալիս։ Կարծում եմ մի սուտ բան էր, մի թեթև բան էր։ Այս ցույց է տալիս, որ ինքը հոգևորապես իր հոգևոր տեսողությունը կուրացել է, ինքը չի ընկալում իրականությունը այնպես հոգևոր, ինչքան որ կա, այնպես ծանր, ինչպես որ դա կա։ Մեկ ուրիշ հատված կուզեմ կարդամ ձեզ համար Եսայի մարգարեության 29-րդ գլուխ 9-ից 14 խոսքերը, որ նույնպես խոսում արդեն հոգևոր աչքերի թմրած լինելու, ծանրացած լինելու, հոգևոր միտքը չի աշխատում, հոգևոր աչքերը չեն տեսնում, ինչու։ Տեսեք ինչ է ասում, պատճառն է էլի վերհանվում, այնպես չի հենց։ Ապշեցեք եւ զարմացեք, շլացրեք ձեզ եւ շլացեք։ Նրանք հարբած են, բայց չէ թե գինիով, նրանք դանդաչում են, բայց չէ թե ցեքիով, որովհետև Տերը ձեր վրա թմրության հոգի է թափել եւ կապել է ձեր աչքերը մարգարեներին եւ ձեր գլխավորներին, որ տեսիլք են տեսնում, քողարկել է եւ ամեն մի բանի տեսիլքը պիտի լինի ձեզ համար կնքված գրքի խոսքերի պես, որ կտան գրագետին եւ կասեն. մեկ կարդա այս եւ նա կասե չեմ կարդա, որովհետեւ կնքված է, եւ կամ կտան այն գրքը մեկ անգրագետին ասելով մեկ կարդա այս եւ նա կասե ես կարդալ չգիտեմ եւ Տերը ասում է որովհետեւ այս ժողովուրդը իր բերանով է մոտենում եւ իր շրթունքներով է ինձ պատվում իսկ նրանց սիրտը հեռու է ինձանից եւ նրանց ինձ պատվելը մարդկանց սովորած պատվեր է դրա համար ահա եւ այսուհետեւ զարմանալի բաներ եմ անում այս ժողովրդի հետ զարմանալի եւ զարման եւ պիտի փչանա նրանց իմաստությունների իմաստությունը եւ հանճարների հանճարը պիտի խափանվի։ Ոնց տեսանք ինչ ներկայացվեց, ասում է սրանց ոչ Աստծո խոսք կարան նորմալ հասկանալ, ասում է գիրքը կտանք, ասեն մի հատ կարդա, ասի չեմ կարող կարդամ, չեմ հասկանում։ Այսինքն նրանց միտքը կուրացել է, փակ է։ Կլսեն խոսքերը, ոչ էլ կմբռնեն ինչ էր, ինչի մասին էր։ Ասենց քնածի նման, հարբածի նման։ Եվ ինչ ասում։ Ասում է իրանք պատահական չի որ այս վիճակին են հասել։ Նրանց վրա մի հատ ներգործություն կա, հոգի է եկե։ Բայց Աստծո հոգի չի, Աստծո հոգին լույս է բերում։ Աստծո հոգին ճշմարտությունն ու իրականությունն է բացահայտում, մարդը տեսնող է դառնում, ինչ որ չէր տեսնում, սկսում է տեսնել, ինչ որ չէր հասկանում, սկսում է հասկանալ։ Էսի ուրիշ հոգի է ասում է։ Բնական է չար հոգի կարող է լինել, ասենց ասած, պղծության հոգի, եւ ասում է ինչու համար, որովհետեւ ասում է իբր թե Աստված են պաշտում, բայց իրանց պաշտամունքը հնարած, ինքնահնար, մարդկային, անգամ դիվական վարդապետություններով ու կարգոկանոններով ու պատվիրաններով։
Այսինքն ստեղից պարզ մի հստակ մի բան է երևում։ Սուտ վարդապետությունները, սուտ մարգարեությունները, հնարովի բաները, որ Աստվածաշնչից չի, բայց Աստծո անունով է ներկայացվում եւ մարդը եթե դրանք ընդունում է, հեսի պատճառը դառնում որ մարդը հոգեորապես կարող է այս հարբած վիճակի գա, այսինքն անհասկացող դառնա հոգեոր, տեսնող աս չունենա։ Սուրբ Գիրքն է ասում։ Պողոսն էլ է տենց ասում, եթե հիշում եք Գաղատացիս 3-րդ գլուխ առաջի խոսքում Պողոս ասում է. «Ով անմիտ գաղատացիներ, ձեզով կախարդեց, ինչ էր կատարվել, գաղատացիները ասում է կախարդված եք»։ Այսինքն ոնց որ մի հատ ազդեցություն է, կախարդության ոգի է եկել ձեր վրա, որ այն հասարակ բաները չեք զանազանում, անգամ բացա մի հատ օրինակ է բերում, ասում է լավ, ինչ էր կատարվել, մի հատ ասեմ, որ հասկանանք։ Եկել է ոման գաղատացիներին, Պողոսից հետո եկել է, գաղատացիներն ասել են, մինչև որ օրենքը չպահեք, չթլպատվեք, չեք փրկվի։ Ճիշտ է, Հիսուսին պետք է ընդունեք, բայց դա դեռ բավական չի։ Մինչև օրենք չպահեք, չթլպատվեք, չեք փրկվի։ Իսկն Հիսուսի գործը թերի է, այդ է նշանակում։ Թեկուս կատարել է, թեկուս դու ընդունում ես, բայց դեռ փրկված չես։ Ինչպես հիմա ոմա այս նույն տեսակ վարդապետություն ուրիշ եկեղեցիների մեջ կա։ Ոմանք ասում են, մինչև որ ջրով չմկրտվես չես փրկվի, ոմանք ասում են, մինչև որ Սուրբ Հոգով մկրտվես չես փրկվի, սրանք սուտ են։ Ջրով մկրտությունն ու Սուրբ Հոգով մկրտությունը կարևոր բաներ են, բայց դրանցով չեն փրկվում։ Մարդը փրկվում է, որ ջրով մկրտվի եւ Սուրբ Հոգով մկրտվի, արդեն փրկված։ Եվ Պողոս ասում է, ով ձեզ կախարդեց։ Ոնց մի հատ ոգու ազդեցության տակ են գացելնեք։ Հասարակ բան ասում է, երբ որ դուք վերջապես այդ ժողովուրդը Սուրբ Հոգով մկրտվել էր, Սուրբ Հոգով մկրտությունը դա մեծ օրհնություն է, լավ իմացեք։ Շատ մեծ օրհնություն է, որ անգամ հին ուխտի ժողովրդին դա դեռ տրված չէր։ Անկղվեր, վերցվեր Սուրբ Հոգու մեջ։ Ասում է, դուք մկրտվել եք, չէ՞, հա։ Բալը պատասխան տվեք, այդ օրենքը կատարելուց հետո մկրտվակ, թե երբ որ Քրիստոսին հավատացիք, հավատքի արդյունք մկրտվակ։ Չէ՞ որ դուք էլ տեսաք, դուք անձնական փորձառությունով դուք ձեր վրա եք եղել, երբ որ հավատացիք Հիսուսին, Աստված նաև ձեզ Սուրբ Հոգով մկրտեց։ Բայց եթե փրկված չեք, ո՞նց եք Սուրբ Հոգով մկրտվում։ Բայց եթե օրենքի կատարելը տեղ էական ու կարևոր էր դառնում ձեր փրկության հարցում, այդ ո՞նց Սուրբ Հոգով մկրտակ առանց օրենքը կատարելու։ Այսինքն հասարակ հարց չեք կարող քննեք, զանազանեք։ Կախարդություն է եկել, ազդեցություն է եկել ձեր վրա։ Այո, օտար վարդապետությունները օտար հոգի են բերում։ Գիտեք ոնց, օրինակ, եթե մենք հիմա Սուրբ բանը Աստվածաշնչյան խոսք ենք, չէ՞ լսում։ Դուք մենակ խոսք չեք լսում։ Խոսքի հետ միասին, որ դուք հիմա լսեցիք, ձեր հետ գործում է խոսքի հեղինակը, Սուրբ Հոգին Աստված։ Եթե դուք ընդունում եք այդ խոսքերը, Աստծո Հոգին է գալիս ձեր վրա, Աստծո Հոգու ներգործությունն է գալիս, իսկ Աստծո Հոգին Սուրբ է, Սուրբ ներգործություն պետք է բերի։ Աստծո Հոգին լույս է, լույս պիտի բերի։ Դուք պետք է լուսավորվեք, հասկանաք, հենց ձեր հոգու աչքը բացվի, շատ ավելի բաներ տեսնեք։ Բայց նույն ձևի նաև, եթե մարդը սուտ վարդապետ ու սուտ մարգարե է ընդունում, նրա խոսքն է ընդունում, այնտեղ այդ մարդու հետևում այդ վարդապետությունը ծնող, ասենց ասած, սկիզբ բերող ոգիներին է ընդունում։ Որտեղ շատ սուտ վարդապետություններ, մարգարեություններ կարելի ասել դժողքից են սկիզբ առնում, այսինքն դիվական ուժերից լավ էսպես ասեմ։ Ոգու ներգործություն է գալիս։ Ընդունեցիր այդ խոսքը։ Այդ խոսքի հեղինակը ասում է դու իմ խոսքը ընդունեցիր, ես իրավունք ունեմ քո վրա, իշխանություն է, դև է, դա էլ ոգի է։ Այնի չի գալու որ դու լուսավորվես, լավ հասկանաս Աստծո, հակառակ բերում է կուրություն։ Ասում է ամեն ինչ անում է, որ ավետարանի ճշմարտության լույսը մեր սրտերի մեջ ինչ չթափանցի, խավար է բերում։ Այնց էլ չի որ այդ իշը շուտ կգա մարդու վրա ու շատ հանգիստ դուրս կգա, այնքան դժվար է դուրս գալիս շատ հարցերում։ Տառապում է մարդը մինչև դրանից ազատում է շատ հարցերում։ Դրա համար զգուշ ելնենք, վախենանք, ոչ թե ինչ որտեղ ինչ կա կարդանք, նայենք եւ այլը։ Ոչ էլ մեր իմաստությանը զոր տանք։ Դե ես կարամ զանազանեմ, դե ես կարամ տեսնեմ, որ էսի սուտ վարդապետություն չի, սուտ մարգարեություն չի, ով ասեց։ Ինքան դեպքերը այլ է բազմաթիվ մարդը սենց թված բան, իրան թվացել է, ոչինչ չկա, հետո բացատրվել է, պարգև ունեցող մարդիկ, որ հենց ոնց որ ասած այդ հարցում կարևոր մի կարողություն Աստծուց տված, որ իրանք զանազանեն։ Զանազանել են, բացատրել են, ասել են, ոյ չենք տեսնում։
Դրա համար զգուշ եղի։ Իշեք օրինակ երկրորդ Թեսաղոնիկեցից երկրորդ գլուխը, այնց 9-ից 11 համարները մոտարապես, ես հիշում եմ, որ ասում է վերջի օրում պիտի զորավոր մոլորություն, չէ, երկրի վրա գա։ Բայց այդ զորավոր մոլորությունը ով պիտի մոլորվի, ով է ընդունելու, ով է մերժելու։ Պարզ ասում, քանի որ ճշմարտության սերը չընդունեցին, որ ապրեն, այդ զորավոր մոլորությունը կընդունեն։ Իսկ եթե մեկը սուտ վարդապետության հետ հավես ունի, ստի հետ հավես ունի, սուտ մարգարեության հետ հավես ունի, նայում է, էսյան են կողմ, այդ զորավոր մոլորությունը հենց իր այդ ստով է գալու, զորավոր է լինելու այդ մոլորությունը, այդ հավես ունեցողը, հավանողները, ընդունողները անպայման կընդունեն այդ զորավոր մոլորությունը։ Մեր ապահովությունը էս է լինելու, սիրենք ճշմարտությունը, զզվենք, ատենք ամեն այդ սուտերը, ամեն տեսակ սուտը, որ Աստծո խոսքից դուրս է։ Մատթեոս 13-րդ գլուխ 12-ից 15 խոսքերում Տեր Հիսուս Քրիստոսը նախ 13-րդ գլխում հիշում եք, առակներ պատմեց։ Աշակերտները մոտեցան, ասեցին. «Տեր, մենք չհասկացանք, Սերմնացանի առակը պատմեց նախ, հետո էլի առակներ»։ Ասեցին. «Տեր, մենք չհասկացանք, լավ, դու ինչ պատմեցիր, ինչ էր էդի նշանակում, սերմ ցանողը ելավ, սերմ ցանեց եւ այլը»։ Իրանք չէին հասկացել։ Հետո ասեցին. «Լավ, խես առակներով խոսում»։ Անես խոսա, որ պարզ հասկանալի լինի, էլի առակը վերջապես մի բան է, որ պետք է ոնց որ կարողանաս մեկնաբանել։ Բայց դա ամեն մարդ չի կարա, դա խրթնաբանություն է։ Դա ամեն մարդ չի կարա, խես առակներով խոսում, պարզ խոսա թող հասկանան։ Դեն էլ բացատրեց, առակներով խոսում են, որ տեսնելով տեսնեն եւ չտեսնեն, լսելով լսեն եւ չլսեն։ Այսինքն Տերը որոշել է նրանց չբացի, չհայտնի, նրանք չիմանան։ Բայց ինչու։ Հենց այնպես Տերը որոշեց, Տերը այդ մարդկանց համար կյանք է դրել։ Նրանց մեղքերի համար է չարչարվել, հիմա մի հատ բացել է, հայտնել է չի ուզում անի, չէ, իհարկե չէ։ Բա պատճառը ի՞նչ է, բացատրում է։ Նայեք ինչ է ասում է 12-ից 15-ում ասում է. «Որովհետև ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա, եւ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից։ Նրա համար եմ առակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում եւ լսելով չեն լսում եւ չեն իմանում։ Եվ նրանց վրա կատարում է Եսայի մարգարեությունը, որ ասում է. լսելով կլսեն եւ չեն իմանա, տեսնելով կտեսնեն եւ չեն տեսնի։ Որովհետև թանձրացավ այս ժողովրդի սիրտը, եւ իրենց ականջներով ծանր լսեցին, եւ իրենց աշկերը խփեցին, միգուցե աշկերով տեսնեն, եւ ականջներով լսեն, եւ սրտով իմանան, եւ դառնան, եւ նրանց բժշկեմ»։ Տեսեք, ասում է, ես ցույց տվեցի, ես ոնց որ ասած հասկացրեցի, հայտնի արեցի, որ տեսնեն, հասկանան, որ դառնան բժշկություն լինի նրանց, որ երբ որ մինչև չհասկանան, չտեսնեն, բնական է, իրանք դարս չեն կարողանա։ Ես էլ բժշկեմ, ասում եմ, բայց իրանք տեսնելով տեսան ու չտեսան, այսինքն չտեսածի նման, ոնց որ չեն տեսել, ոչինչ չփոխվեց։ Բայց Տերը ցույց է տալիս, ով Տեր մարդ, որ դու հասկանաս, գիտակցես եւ դեպի Աստված դառնաս, բայց չի դառնում, ինքը իր կյանքով նորից շարունակում է։ Այսինքն չտեսածի նման։ Կամ ստեղ ասում է, իրենց աչքերը խփեցին, իրենց ականջները փակեցին, որպեսզի չլսեն, չտեսնեն, որ հանկարծ չբժշկվեն։ Այսինքն իրանք ընտրել են, այս մարդիկ ընտրել են, Տերը ինչ գործել անի, իրանք ընտրել են իրանցով առաջ գնան, իրանց նույն կյանքով քայլեն ապրեն։ Տիրոջ արածները, ցույց տվածները չի ազդում, չի փոխում մարդու կյանքը։ Տերն էլ ասում է, մինչև հիմա դու էիր փակե քո աչքերը, չտեսնողի նման էր քեզ պահում, չլսողի անը ոչինչ չես լսել։ Սրանց հետո ես եմ փակելու։ Ես չեմ քո հետ խոսալու։ Ես քեզ չեմ բացատրելու, չեմ բացելու, դե տենան ո՞նց ես հասկանալու։ Վայ այդ մարդուն իհարկե։ Որմես Աստված օրհնի, որ մենք լսում ենք խոսքը, հնազանդվենք խոսքին, խոնարհվենք խոսքի առաջին, փոփոխվենք դեպի Աստված խոսքի համեմատ։ Հակառակ դեպքում, այո, անիմաստ է, որ Տերը մեր հետ խոսի, հետաբար ինքը փակելու է։ Փարիսեցիների համար, դպիրների համար ասում էր, չէ՞, փարիսեցիների դպիրների առաջները լիքը հրաշներ, նշաններ, գործեր, խոսքեր խոսեց ու կատարեց, որ հերիք է, որ նրանք հասկանային Հիսուսը խոստացված Քրիստոսն է, Մեսիան է։ Էդի լիքը բավական բաներ են, որ իրանք հասկանային, բայց իրանք այտենց էլ ոնց որ չտեսած լինեն, ոչ մի բան իրանց առաջ կարծես թե չէր կատարվել, չէր խոսվել, դից էլ նույնը մնացին։ Դեն էլ կնքեց, հաստատեց սրանց կուրությունը, դե կույր եղեք։ Եթե տեսնում էիք, այնպես չի որ չէին տեսնում էին,
բայց իրաց կույրի տեղ են դնում։ Դե որ տեսնում ես կույրի տեղ ես դնում քեզ, յանում չես տեսե, կույր եղի։ Տերն է հաստատելու։ Որովհետեւ խոնարհվենք Տիրոջ ձեռքի տակ, որպեսզի այսպիսի բան չկատարվի մեր կյանքում։ Այսքանն է ուզում կիսվել ժողովուրդ ջան, թող Աստված օրհնի մեզ, որ մենք պատճառ տանք, առիթ տանք, որ Աստծո հոգին մեզ լուսավորի, մեր հոգու աչքը ավելի պայծառ դարձնի, տեսնող, հասկացող, գիտակցող, հոգևոր ընկալող մարդիկ դարձնի, եւ մենք ըստ դրա էլ քննենք, չարը մերժենք, բարին ամուր բռնենք եւ առաջ գնանք։ Հակառակ դեպքում հետ ընթաց ենք ունենալու մեր աչքի կուրություն, աչքերի տեսողությունն հոգևոր պակասելու եւ գուցե կուրանանք։ Աղոթքը։